ական որ զինվորականների մասին օրենքը որոշում են կայացնում դա զինվորական չկա ընդ որ կնոջը սխմի կամ չսխմի ասի մի րոպե ստոպ ես ինչ որոշում եք կայացնում Սասուն Միքայելյանը ազատամարտիկ է ազատամարտիկ է դի պրոֆեսոր զինվորական չի Ով էր ասում, այդ ասողները 30 տարի բեկանում էին բաժակը ու բանակի կենացն էին խմում, թո հիմա ոչ մի բան չասեն, 30 տարի ունեցել ենք բանակ, հիմա էլ ունենք։ Հրաժարականի պահանջով բազմաթիվ արդեն հայտարություններ եղել են, չեք կարծում, որ գլխավոր շտաբի հայտարությանը պետք է քայլեր հաջորդենք և ինչպես եք վերաբերում դուք դրան, հա՞։ Քայլերը թող որոշի գլխավոր շտաբը, բայց մենք միանում ենք գլխավոր շտաբի հայտարությանը և պահանջում ենք առավարտել հրաժարականը։ Ասում են հակարդիկ, որ երբ գլխավոր շտաբն է այսպեսի հայտարարություն անում, ուրեմն կոնկրետ քայլեր են իրականացնում բանակի կազմակերպման ուղղությամբ։ Չանելուցան։ Եթե խաղաշտաբն ապրեն այսպեսի հայտարարություն անում, ուրեմն տեսնում եք վտանգ, ինչպես դուք եք ասում։ Իրան տենում են վտանգը, հիմա ես հարց եմ տալի։ Պաշտպանության նախարարի երկու տեղակա զինվորական չի։ Եկեք հասկանանք ու գումարած դրան, այսօր պաշտպանության նախարարությունում Պաշտպանության նախարարի խորհրդականները ազգային անվտանգության նախկին աշխատակիցները ինչ են անում իրանք բանակում այսօր պաշտպանության նախարարի տեղակալները անգործան են մատնված չգիտեմ եթե տեղյակ եք թե չէ մեր շարժումը սկսել է սոցիալականից բնակարանների խնդրով իսկ այսօր պաշտպանության նախարարի տեղակալը որ պետք է այդ մարդկանց խնդիրը լուծի այսօր չգիտեմ ինչո անգործան է մատնված իրանց գործունեությունը Ասում են, այս Չարաբասի պատերազմում բանակը չի պարտվել, պարտվել է գործող իշխանությունը, երբ որ սխալ հրամաններ է տվել, ինչպես դուք ձեր խոսքում։ Գուրի ջան, ես վերլուծող չեմ։ Երբ որ հասակ այս հանգրվանին, ինչու այս կետին հասակ։ Այդ ինչու գնացեք երկրի ղեկավարությանը ասեք։ Ինչու որ այն ամսի 27-ին ասում են մենք գնում ենք կռվելու։ Միած զինվորական չկար ասել հենց մի րոպե ստոպ։ Պարոն վարչապետ, եկեք մի հատ ուժերի ու միջոցների հարաբերակցություն, մի հատ հասկանանք ինչ կա, այնտեղ մարդ չկար հասկացում։ Եվ որ կոնկրետ հարց տվող լներ, կոնկրետ հարցին պատասխանող կլներ, ոչ թե այսօր կկայնային ասեն, գնում ենք կռվելու, հա, գնում ենք կռվելու։ Ո՞վ ասում չեն գնում։ Ակնհայտ է, որ մեր ցույցեր չի կարելի կապել, հա, Հանրապետության նախագահի հետ, ինչպես եք տեսնում լուծումը։ Եկեք, հա, Հանրապետության նախագահի ցակումն է բանությունը հասկանանք, հետո հասկանանք այս երկրի ղեկավարումը ո՞նց է իրականացնում։ Եկեք դենանք Հանրապետության նախագահան ուրդեից է եկել ու ուր է գնում, հետո կհասկանանք լուծում կլինի թե չի լինի։ Իսկ ուցե պետք չէր կաշկանդվել ռազմական հեղաշրջումից։ Ես ռազմական հեղաշրջում, ուղղակի ռազմական հեղաշրջում անող չեմ, քո նման քաղաքացի եմ, ուղղակի Պայստազորի սպա եմ։ Իսկ ռազմական հեղաշրջում չի եղել ու չի լինելու։ Կներկայանաք Պայստազորի փոխնդապետ Կարեն Հակոբյան։ Իսկ հեղաշրջումից եք խոսում, այսօր Թուրքիան որ աջակցում է ու ինքը բարձր մակարդակով ասում է ես երկրում չեն թողելու հեղը արի թող Թուրքիան իր պատմությունը նայի ու տենա որ իր երկրում եղավ հեղաշրջում ու ինքը պահեց այն բալանսը բերեց հասցրեց այն մակարդակի դրանից հետո ասեց ժորժ ջան գնացեք ձեր բանը արեք ընտրություններն արեք Ալիևը երեք դարել են քաղաքակետ ու կամ Թուրքիան ով է այսօր միջամտի մեր երկրի մեր քաղաքական վիճակներն ու հայտարարության տեսքով տարած Ալիևը երեք Զանգեզորի միջանցքի մասին էր խոսում դրան արձագանք չէ ձեր քարոշչությունով մենք փորձում ենք հակակարոշչություն անենք բայց մենք Ալիևի բանի մեջ ջուր ենք լցում Հետքայնան ես խոսում Ալիև Ալիև նովա Լավ, ես հիմա ձեզ հարցին կպատասխանեմ։ Ու կներես, եթե Բարձաշ ջան ղեկավարները չեն պատասխանում Ալիևին, ես ասեմ, Ալիև Քոհելյաս Չելածը մի օր վարվելու է։ Ու դրանից մեկը լինելու եմ ես, ու չեմ վախում։ Այսօր Հայաստանում շատ ագենտներ ունեն իրանք, ու չգիտեմ ով է թողել։ Երկու տարվա մեջ 6 հատ ԱԱԾ-ի պետ են փոխում, որ ամեն ինչը ասեց իրար հետևից, ամեն ինչը փոշ վերանա։ Բայց ես ասում եմ, մի օր այդ ամեն ինչը գալու է կանի վերջ։ Էսի արդեն վերջն է, սրանից եկող բան չկա։ Մենք մտածում ենք բարեկամություն։ Ո՞վ է թուրքը, ո՞վ է ադրբեջանցի։ Եկեք մի հատ մենք 110 տարի առաջ հիշենք։ Մենք ինչով ենք մեծացել, ինչ հոգեբանություն ունենք։ Ո՞ր ասել ազգային գաղափարախոսություն։ Ո՞ր ազգային մտածելակերպ։ Մենք ասում ենք Թուրքի հետ բարեկամություն առևտուր անենք։ Առևտուր անելու վերջում չագուճոտա գլխներից։ Այդ է մեր մտածելակերպը։ Մենք վրեժ չունենք լուծելու։ 15 դիվը մեր համար անցավ։
Հələ մենք 3 ամիս ենք առաջ այդում, 15 թիվ չունենք։ Եթե չունենք, այդ ամցի ծերնակաբերդը քանդենք։ Չի կարելի։ Ես ձեր հարցին կպատասխանեմ։ Չգիտեմ, ազգը դանա բանակ, всё։ Երբ ազգը դառավ բանակ, այդ ժամանակ այդ բանակին ոչ մեկ չի հաղթել։ Ուրեմն դուք պետքա տեղյակ լինեք։